Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արևմտյան Հայաստանի Կեսարիա քաղաքին մեջ։ Արցախի մեջ մոտ 730 նորակառույց բնակարան ու առանձնատուն կավելնա։ Խաղաղ պայմաններով Դիքրանագերդի կդաձոները կվերաթարցնեն Ստեփանակերտ։ Մագի փորձակետները հայտարարած են։ Արցախի պատերազմի քերիները պետք է անհապաղ ազատ արձակվին։ Թուրքիայի մեջ քուրդերեն լեզվի հարթակ Էրդողանեն կպահանջի քուրդերեն պաշտոնական կարգավիճակ շնորհել։ Աստրոնոմ անդրադարձերը Երևանի մեջ նախատեսված Ստարմոս 6-րդ փարադոնին։ Դուդուգահարներու միջազգային մրցույթ փարադոնը կբացահայտի երիտասարդ տաղանդներու։ Սահմանին կանգնած զինվորը պետք է գիտակցի իր պատմությունն ու մշակույթը հարցազրույց Դավիթ Աղաջանյանի հետ։ Արդագարկ իրավիճակներով արջության տվյալներով Արևմտյան Հայաստանի Կեսարիա նահանգի Սարը Օղլանքավարի մեջ 6 իրար հաջորդող երկրաշարժ գրանցվեր է, որոնց մի ամենաուժեղը գնահատվեր է 4.6 բալ։ Էպիգետրոնը կգտնվի Սարը Օղլանքավարի մեջ։ Երկրաշարժը զգացվեր է նաև Կեսարիա քաղաքի Գետրոնի և Սեբաստիայի մեջ։ Երկրաշարժի պատճառով քաղաքացիները խուճապի մատնվեր են, որոշ դուներու բադերուն առաջացեր են ջաքեր։ Վերահսկվեր են Հարևան, Գամարակ, Քավարի ենթակա գյուղերը։ Ոչ մեկ արդագարկ իրավիճակ չի հայտնաբերված։ Ստեփանագերդի և Արցախի մեջ վերահսկողության տակ գտնվող շարքմը բնակավայրերուն մեջ նոր բնակելի ֆոնդը ստեղծելու և դեղահանված արցախցիներուն բնակարանով ապահովելու համար Արցախի քաղաքաշինության նախարարությունը նոր նախագիծներ պատվիրած է։ Այս մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին քաղաքաշինության նախարարութենեն։ Նախարարությունը արդեն էսքիզային նախագիծ ունի Մարդունի շրջանի Վարանդակյուղի մեջ 100 առանձնատունով բնակելի թաղամասի կառուցման համար։ Ասկերանի Աստղաշեն համայնքին մեջ 150 տուն կառուցելու նախագիծ իրակործման համար արդեն իսկ մեկնարկել են տեղակրական հանույթի իրականացման աշխատանքներ։ Շրջկետրոն Ասկերանի մեջ նախատեսված են բազմաբնակարան շենքերու կառուցման աշխատանքներ 246 բնակարանով, իսկ Մարդունիի մեջ 130։ Տեղահանված արցախցիներուն բնակարանով ապահովելու նպատակով Շահումյանի շրջանի Ակնափերտ գյուղին մեջ կկառուցվի մոտ 100 առանձնատուն, կհայտնեն Արցախի քաղաքաշինության նախարարութենեն։ Դիքրանագերդի Պեղումներու արշավախումբի ղեկավար ԵԲՀ մշակութապանության ամբիոնի վարիչ, պատմական գիտություններու դոկտոր պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը պատասխաններ է Բաքվի հերթական զրաբարդությանը, նշելով, որ Դիքրանագերդի Պեղումներու հնագիտական գտածոները Արցախի ժողովրդի սեփականությունն են։ Անոր բահբանության խնդիրները կգտնվին ոչ թե Բաքվի, այլ Ստեփանագերդի իշխանություններու իրավասության ոլորտին։ Խաղաղ պայմաններու բարակային անոնք վերաթարցվին Ստեփանագերդ և գծուցադրվին անոր համար ստեղծվելիք թանգարանին մեջ։ Համլետ Պետրոսյանի խոսքով Դիքրանագերդի հնագիտական հետազոտությունը իրականացվեր է Արցախի իշխանություններու պաշտոնական հրավերով ու թույլատրությամբ։ Անոնք ֆինանսավորվեր են Արցախի պետական եկամուտներեն։ Արցախի քաղաքականապես չջանցված ԼԼ չի զրկել անոր բնիկ ժողովրդի մշակույթի իրավունքեն։ Արցախի ժողովրդին իր մշակութային ժառանգութենեն զրկելու ադրբեջանական մտավարժանքը հայ մշակութային ժառանգության գենոցիդի շարունակությունն է։ Գենոցիդ, որը ականատես եղեր ենք տասնամյակներ շարունակ, գենոցիդ, ինչն ավելի մեծ թափ ստացել Ադրբեջանի և Թուրքիայի վերջին ագրեսիայի ժամանակ և կշարունակվի ամեն օր։ Մագի մարդու իրավունքներու հարցերով փորձակետները գոչ կնեն անհապաղ ազատ արձակել Արցախի հագամարդության վերջին փուլի ռազմակերիներուն և մույսկերիներուն, ինչպես նաև ընտանիքներուն հանցնել մահացած անձերու աձյունները։ Այս մասին գայտնի Մագի մարդու իրավունքներու քերակույն հանցնակատարի Քրասենյակը։ Անոնք ընդգծեր են, որ ահազանգերը ստացել են այն մասին, թե ռազմակերիներն ու մույսկերիները առանց որևէ թադական գործընթացի գսպաննվին կամ հետանան, գենթարգվին բռնությունների ու ութաժան վերաբերմունքի։ Ոչ մեկ բացառիկ հանգամանք, լաբատերազմական վիճակ, ներքին քաղաքական անգայունություն կամ այլ արտակարգ դրություն չի գրնար արդարացնել խոշտանգումներն ու բռնի անհետացումները։ Նմանօրինակ գործողությունները եւս ռազմական հակամարտության ժամանակ կարող են համարվել բադերազմական հանցակործություն, ընդգծեր են մարդու իրավունքներու հարցերով փորձակետները։ Քյուրդերեն լեզվի հարթակի խոսնակ Շերեֆհան Ֆիզիրին նամակ հղեր է Թուրքիայի նախագահ Էրդողանին, պահանջելով քյուրդերենին դալ պաշտոնական կարգավիճակ։ Ինչպես հաղորդի Արմեն Պրես, այս մասին հայտնազ է գազեթե Դուբար լրատվական գործակալությունը։ 100 տարի շարունակ ցուլման ենթարկվող քյուրդերեն լեզուն այժմ քոյության և ոչնչացման կրիտիկական շեմին է։ Ինչպես հաջող կսեք, ցուլումը հանցակործություն է մարդկության թեմ։ Եկեք բոլորս միասին թեմ կանգնենք։ Եկեք միասին բայկար մղենք անոր թեմ, որպես քյուրդերեն լեզվի պլատֆորմ մենք բազմիցս ցանկացել ենք հանդիպել ցեզ և ԱԳ կուսակցության ղեկավարներուն։ Ցավոք մեր չանքերն աբարթյուն եղեր են գսվի Էրդողանին ուղված նամակին մեջ։ Ասլակիտության ու դիեզերակնացության արդի հարցերը լուսապանող հեղինակավոր աստրոնոմի ամսակիրը, որ իր փոխանցական ուղղվածությամբ ամենադարածվածն ու ընթերցվողն է աշխարհով։ 2020 թվականի դեկտեմբերին հադուկ հոտված նվիրերը 2021 թվականին Հայաստանի մեջ տեղի ունենալիք գիտության ու արվեստի միջազգային Ստարմուս 6-րդ փարադոնին։ Հոտվածին մեջ նշված է, որ սեպտեմբերի 6-11-ը Հայաստանի մայրաքաղաք Երևանի մեջ կհավաքվին համաշխարհային ճանաչում ունեցող գիտնականներ, աստղակետներ, արտիստներ, քննարկելու գիտության
տարբեր ոլորտներու մեջ կրանցված վերջին բացահայտումներն ու հայտնագործությունները։ Ստարմոս 6-րդ փառատոնը կգազմագերպի Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի բարձր հովանի ներքո եւ Հայաստանի Հանրապետության ղարավարության աջակցությամբ։ Փառատոնը Հայաստան բերելու նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին է։ Այդ գաղափարի մասին նախագահ Սարգսյանը առաջին անգամ խոսած էր 2019 թվականին Ցյուրիխի մեջ տեղի ունեցած Ստարմոսի 5-րդ փառատոնին, որտեղ հրավիրված էր հանդես գալու ողջույնի խոսքով։ Պատանի և երիտասարդ դուդուգահարներու շրջանին նոր դաղանդներ բացահայտելու հայկական նվագարանի դուդուգի հանրահռչակմանը նպաստելու նպատակով ապրիլի 5-ին մայիսի 5-ը Երևանի մեջ դուդուգահարներու միջազգային մրցույթ «Փարադոն» կանցկացվի։ Մրցույթ «Փարադոնին» կարող են մասնակցել մինչև 22 տարեկան դուդուգահարներ աշխարհի տարբեր երկիրները։ Մրցույթը կանցկացվի 3 փուլով։ Մրցույթային փուլերուն մասնակիցները կներկայացնեն հայկական երաժշտության տարբեր ճյուղեր։ Մրցույթի բոլոր ելույթները կցայնագրվին և կտեսագրվին, այնուհետև կցուցադրվին Դուդուկման Production-ի բոլոր սոցհարթակներուն։ Լավագույն մասնակիցները հնարավորություն կունենան համագործակցել հանրահայտ արտիստներու հետ։ Բոլոր մրցանակներուն կսպասվին դրամական բարգևներ և մրցանակներ պրոֆեսիոնալ ցայնագրության դեսքով։ Մրցույթի ժյուրիի կազմին մեջ ընդգրկված կլան անվան երաժիշտներ։ Մասնակցության հայտերը կընդունվին մինչև մարտի 15-ը dudukman@gmail.com էլեկտրոնային հասցեներով։ Western Armenia TV եթերով դիր հայագիտական գետրոնի ղեկավար հասարակական գործիչ Դավիթ Աղաջանյանը ներկայացուց կազմակերպության կորձունեությունը Մոսկվայի մեջ, որ ուղված է հայաբահբանությանը։ Անդրադարձավ Արցախյան պատերազմին և արդեն հետ պատերազմական ծրագիրներուն և նախաձեռնություններուն, որոնց կյանքի գոչերը հազարե ավելի կամավորներու հետ միասին։ Անհիշեցուց այն մասին, որ ոչ միայն գործված է Արցախը, այլ և Արևմտյան Հայաստանը, Ջավախքը, Նախիջևանը, Ախալքալաքը, Գիլիկյան, հայկական իրական տարածքներու 70-80%-ը, որոնք պետք է ետ վերադարձվին։ Խոսելով ապագա ծրագիրները նշեց, որ նպատակունի Երևանի մեջ, իսկ հետագային մարզերու մեջ նույնպես զարգացնել սպորտը, որու համար տարբեր վարչական շրջաններ ներում մեջ կդեղատրվին մարզական գործիքներ։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք նուբար համույթ։Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։